Դեմքեր, դեպքեր և կյանքի միայն իրական պատմություններ յուրականչուր աշխատանքային երեկով։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոույին։ Ձեզ հետ Կիսաբաց լուսամուտքներն է։ Ճիշտ ժամանակն է սկսել դիմավորել եռանկյունու երեք կողմերին էլ։ Բայց մինչ այդ, մարդ, ով քաջատեղյակ է պատմությանը և մեզ արագ կպատմի դրա բունի մաստը, տիկին Մարինե Աթոյանը, գալիս է Կիսաբաց լուսամուտքներից ներս, դիմավորեք։ Բարի երեկո տիկին Մարինե, և այսպես փորձենք հասկանալ եռանկյան երեք կողմերից և ամեն մեկի հետ ինչ կապ ունեք դուք։ Կողմերից երկուսի ազգականն եմ, մեկին չեմ ճանաչում, այսինքն գլոբալ գիտեմ ուղղակի, ընդհանուր վիճակը ներկայացնեմ։ Ինչի եռանկյուն, որովհետև այլ կերպ ես ուղղակի չկարողացա իմ թիմի հետ միասին վերնագրել այս պատմությունը։ Բնակարանը, որը որ հիմա վեճի խնդիր է դարձել, դա եռանկյան մեկինն է, հաջորդը, որ գումարն է վերցրել, էլի ազգական, և երրորդը գումար տվողը։ Տունը ում որ պատկանում է, ինչ առողջական խնդիրներ ունի այդ անձնավորությունը, մեկին Սուսաննան։ Ամբողջ ընտանիքով կարելի ասել մտավոր հետամնաց անգործունակ, անչափահաս երեխաներ, այո, տղան, որը հանդիսանում է Արմանը, հիվանդ է, այսինքն ինքը անմեղսունակ է, և Սուսաննան, որ… Եկեք փորձենք հասկանալ և ամեն մի կողմին այստեղ ներգրավելով, ձեր ճանաչած ընտանիքի բարեկամները, ովքեր պաշտպանելու են նրան շահերը, այսօր նրա քրոջ որդին և ամուսինն են, այստեղ դիմավորենք պարոն Վարուժին և պարոն Արմանին, նրանք այստեղ են։ Բարի երեկո։ Պան Վարուժան, դուք եք ներկայացնում, այսօր ձեր քենու շահերը Կիսաբաց լուսամուտներից ներս, եթե կարելի է այդպես ասել։ Նախ հասկանանք, ինչ է կատարվել, հա, ով է խապել, ինչպես դուք եք պնդում, և ինչու եք պնդում, որ խապել են։ Ես մեր տանը շինարարություն էի կատարում, Արմանը որպես ասի բարեկամ երեխա, ուրիշի փողը չտամ, Արմանին բերեմ, թող իմ տան վրա աշխատի։ Տեսա, որ Արմանը երկում ուտ գալում են, տանում են բերում, ասի, Արման, ինչ է կատարում, էտ ուր է տանում, հորքից ես, ուր ես հետ ասեց թոշակից, կարգ ունեմ, տանում են դի թոշակ անեն, որպես թոշակ ստանա։ Ասի լավ, տեսա մեկենան նստացին տարանդեր դեն, հետո անսա մի բաս տոնցոր մտքովս անցներ, գնացի կազաստր, ասի լմյած Սուսաննան Միրուզյանը փողատվ է տները բան այլ է, ու այդ ենց ընգեր ենք երևան, մանենք եկե, հովանեսին կթերեմ ես, ասերեմ ասեց համեսնա բերև, որ հորքուրը։ Արման, այս ամենը ձեր տան հետ է կապված և այս ամենը քո մոր մի ստորագրության հետ է կապված, բայց այդ ստորագրությունն էլ, ինչպես դուք եք պնդում, տրված է մի բանի համար, ով եկավ ձեր տուն և տան փաստաթղթերը, ինչպես դուք եք պնդում, ինչի համար են տարել։ Դե հորքուրս եկավ տարավ։ Ինչի համար։ Դե չեմ, այդ բանը ես չեմ ասկնում, ինչի մար են տանըմ, թե տարավ, մի քանր ընցավ, հետո Հովանես եկավ։ Դեքին Մայնը, ինչի համար են փաստաթղթերը տարել։ Ես գիտեմ, որ Համեստի աղջիկը այդ ժամանակ ոչ վատառողջ է եղել, երիկամների խնդիր է ունեցել և այնտեղ տարբեր ծախսերի հետ կապված, գիտեմ, այդքան շատ չգիտեմ կոնկրետ ինչի համար, բայց գիտեմ, որ հիվանդության համար է եղել, գումարը վերցնել, որովհետև Համեստը սեփականություն չունի, բնակարան չունի, ոչինչ չուներ, գումար ուներ մի հոգու պարտքով տված, մտածելով, որ կվերցնի և կվերադարձնի որոշակի գումարի չափը, պարոն Հովանեսից վերցված, այսինքն գործը այսպիսի ընթացք չէր ստանա։ Բայց պաստորեն ենտեղ այդ գումարը չեն կարողացել վերցնեն և այսպես քաշքշուկների մեջ։ Լավ, ինչ է տիկին Համեստն ասել Սուսաննային փաստաթղթերը տանելու ժամանակ, ինչով էր օգտակար լինելու Արմանին, ինչպես պնդում էիք դուք։ Տիկին Համեստը օգտակար լիներ Արմանին։ Չգիտեք դուք։ Չէ, ես այդ մասին չգիտեմ։ Եթե դուք նույնիսկ չգիտեք, մենք այս երեկոյի ընթացքում ձեզ համար բացահայտումներ ունենք անելու, բայց մինչ այդ ես առաջարկում եմ տիկին Համեստին, եռանկյան երկրորդ կողմին տեսնել տաղավարում։ Բ
Բարի երեկո տիկին Համեստ։ Եվ այսպես գումար վերցնողը ձեր հարսի ընտանիքից տուն խլող, խլողը ինչպես առաջին հայացքից տեսնում ենք դուք եք հենց։ Այո, ցավոք։ Ինչի եք հիմա ցավում, եթե ժամանակին դա արել եք։ Կամ ինչի եք արել, երբ եք արել, ինչպես եք արել։ Այդ ժամանակ հանգամանքները ստիպեցին, որ աղջկաս կյանքը փրկեմ, բայց ես էլ իրոք հույս ունեի, որ ինձ ով որ պարտքով գումար ավերցրել հետ կտա, ես էլ կկարողանա վերադարձնել, այս վիճակին չէինք հասնի։ Լավ, եկեք հասկանանք այսպես, հա, դուք գնում եք տիկին Սուսաննայի մոտ, առաջարկում իր տունը գրավ դնել, ինչի համար, ինչ եք ներկայացնում տիկին Սուսաննային։ Իրանք ամեն ինչին տեղյակ են եղել, ես ասել եմ, տղանել, մայրնել, որ գումար ինձ ինչի համար է պետք։ Ինչի համար է պետք։ Հիվանդանոցում աղջկաս և թունավոր զոպ ուներ, և մի երիկամը վիրահատեցին շատ ծանր, կարելի ասել մահվան վիճակում, մի կերպ կարողացանք փրկել։ Գումարը ծառայեց նպատակին։ Այո։ Ձեր աղջիկն իրեն լավ է զգում արդեն։ Առողջական խնդիրներ չունի։ Կա իհարկե որոշակի խնդիրներ, բայց այն չի, ինչ որ այդ ժամանակ էր։ Կասեք ինձ, որքան գումար եք վերցրել։ $7,000։ Ումից։ Օհանեսից, պարոն։ Ուղղակի պարտքով։ Տոկոսով։ Ինչ պայմաններով։ Տոկոսով։ Որքան տոկոսով։ Ինքը գումարը մեզ ինձ տվելա տոկոսով։ Մինչև 6 ամիս ժամկետը, եթե վերադարձնեմ, 8%-ով։ Եթե 6 ամիսը կանցնի, ուրեմն 10%-ով։ Իրենք չեն աշխատել, այսինքն տուն էլ չեն ունեցել, ստիպված մի բան պիտի ունենար, որ ճիշտ է, ես չեմ, հա, չեմ գովում, որ ինքը նման բան է արել, ճիշտ չէր դա, բայց ամեն դեպքում մարդը այդ պահին այդպես է մտածել, մտածելով, որ գումարը հետ կվերադարձնի, և այդպես էլ ոչինչ չի եղել։ Այդ ժամանակահատվածում իրենք պայմանավորվածություն են ունեցել պարոն Հովանեսը և Համեստը, խոսել են անթաճիշտ հետը ձգձգվելա գումարի տալու պրոցեսը, այնտեղ տոկոսներ, ես անձամբ զրուցել եմ պարոն Հովանեսի հետ, հեռախոսազրույց եմ ունեցել, որտեղ որ ես խնդրում եմ իրեն, որ թույլ տուր, թեկուզ դատական պրոցես կառաջանա, չգիտեմ ինչ մարդը չի հրաժարվում այդ գումարից։ Ես ասում եմ, ձեզ մնացել է տար $5,000, ինքը ինձ ասում է, ոչ, ի՞նչ $5,000, ինքը արդեն բնակարանը իրեն անունով դարձնելուց հետո ինձ ասում է, ես դեռ պիտի հաշվարկ կանեմ, ես չգիտեմ, մինչև դատական պրոցեսն են հաշվարկանում, թե դատական պրոցեսից հետո ինձ հիմա էլ $22,000 դարձավ։ Այդ ընթացքում պարոն Հովանեսը Համեստի տուն է գնում և ընտեղ ասում է գրի, որ դու ինձ պարտքես ձեռագրով առանց նոտարի, առանց որևիցե մեկի ներկայությամբ, ինքն ու իր աղջիկն է լինում տանը և պարոն Հովանեսը ինչ-որ մի տղամարդու թե տղայի հետ, ասում է ձեռագրով գրի, որ դու ինձ $13,000 պարտքես, այդ փաստաթուղթը պարոն Հովանեսի մոտ է, ինչքան գիտեմ։ Լավ, փաստաթղթեր։ Արման, դու ասում ես, որ որևէ բանից տեղյակ չես, այսինքն ընդամենը մի քանի րոպե առաջ ասացիր դրա մասին։ Դե չեմ հասկանում, էդ ինչի մարա։ Դու դեռ նույն տեսանկյունն ես շարունակելու պնդել տաղավարում։ Մորքում ցտում է աղշատում էի։ Մորքումս եկավ գնաց, եկավ տարավ թղթեր կար, դասավորին փող կար Հովանեսից վերցին։ Ինչի համար։ Թուղթը ինչի համար տարավ։ Եկավ տարավ, ասես բանը մանը։ Այս։ Ինչ։ Թոշակի թղթերի մարը։ Այո, Արման ջան, սուտ մի խոս։ Բանը լավ, հետո Հովանես հետո մի քանոր ընցավ, Հովանես հետ եկան նոտար։ Ինչ թոշակ։ Թոշակի, ամենակարևոր արտահայտությունը, որ մենք լսեցինք, եւ այսպես ես ձեզ փորձում եմ ներկայացնել Երանկյան եւ ամեն մի կողմի վրա մատնանշվող կանգառը, որի վրա պետք է ուշադրություն դարձնել։ Գումարը տանում են մի նպատակով, ծառայում է երկրորդ նպատակին եւ հարցը թե ինչ կերպ է այդ գումարը վերցվել։ Քեզ ձեր ընտանիքին պնդել են, որ գումարը պետք է նրա համար, որպեսզի դասավորեն քո թոշակի եւ մնացած հարցերը։ Դե ինքը այդ վաղտին, չէ, այդ վաղտին թոշակ ինքը ասես տան այդան թոշակի դեմար գրացին թոշակած դասավորեց ինքը։ Դասավորեց, հետո մի քանոր ընցավ Հովանես եկա։ Հաշմանդամության թոշակի մասն է։ Հա, հա, հա։ Որի համար $5,000 է պահանջվում։ Չէ, տենց բան չի եղել, էլի ճիշտ չի ասում։ Այդ Հովանես եկա։ Դա ոնց է եղել, տիկին Համեստ ջան, է։ Դե ես ասում եմ, թոշակը կապ չունի բոլորովին սրա հետ։ Թոշակը արվելա առանձին, ինքը իր թոշակը ստանում է։ Երրորդ կարգը հանվեց եւ թոշակը ստանում է։ Իսկ իմ գումար վերցնելը, իրանք սկզբից մեր տղաներ իմացել են ինչի համար է։
ես առանց իրա, եթե տան սեփականատերը իրանք են, ես չեմ կարա առանց իրա ոչ մի բան վերցնեմ։ Գալում եմ իմ տունը համեսը, ասում եմ Արման, դե մի բան կատարվում է, քեզ ուր են տանեմ։ Ես էլ քինարություն եի անեմ, ուրիշի դիբերեի բանի, քերբ ընտանիքային, ասում եմ փող դի ուրիշի, տամ իրան տամ, թող գաբանվորություն անի։ Զգում եմ մի բան կատարում, Արմանին կանչում եմ, ասում Արման, ուր են տանեմ, բաց է տարայիկ։ Գյուղապետանից եթե տեղի գանք եկալեմ, որ Սուսանան դառնա ինչ որ խնամակալ իրան, ինչ որ տանեն թոշակ անեն ընդի, թոշակի մարեր։ Մի օր եկա էլեկա հեռախոս էր բերել, ասեց ինչ հեռախոս, ասեց հորքուրն առի, ասեց հորքուրը չէ հեռախոս առավ, հետո բանից պարտով ընդի կողքից բտիկսին, ասին ընդեի գնացրա գյուղապետան համեստը թղթի, միատ հետարկվի ինչա, գնացի կադաստր, Սուսանայի դակումենները կադաստրի ես ուզեցի, ասի միատ նայեմ, նայեցին ասեցին, որ Սուսանայի տունը դրերա գրավի դիմաց փող եմ եկալե, ով, ընդե տվածեր, որ արդեն փող տվողը Յանյան Հովանես, ես ընկերոջս մեքենան եկալ, ինգա Սաղ Երևանի քուչեքը Հովանես ինքտա, Հովանեսը եթե գումարա տվե, լուբոյ խելացի մարդը այդ ընտանիքը մտներ, գումար չէր տա, թեկուզ համեսնա հորկուրն այեք է երաշխավոր է, բայց գումարը իրանց աննովա չէ լե, որ խելացի մարդը մտներ այդ ընտանիքում, տենար իրանց ու տուն վիճակը տենար, փող չէր տա։ Ու գիտեր այդ ընտանիքից փող չէր կարելի եկալեր։ Տիկին Մարինե։ Ճիշտ ասած ես հենց դա եմ ուզում հասկանամ, եթե այս ընտանիքը անմեղ սունակ է, հա, ճանաչվում, համեստին են տալիս գումարը, եթե գումարը համեստը չունի ոչ մի սեփականություն, ասենք գումարը ինչի հիման վրա է պարոն Հովանեսը տվել Արմանի ընտանիքին, ես դա եմ ուզում հասկանամ, կամ նոտարում հարց են տվել, գումարը ձեզ են տալիս, ես գիտեմ, որ հարց են տալիս, չէ՞, գումարը դուք եք վերցնում իկո, եւ այլն, եւ այլն, փաստացի իմանալով, որ չեմ հասկանում, պարոն Հովանեսը լավ իմացել է, որ ում է տալիս գումարը։ Ճիշտ ժամանակն է ծանոթանալու նաեւ մեր Երանկյան երրորդ կողմի հետ, պարոն Հովանեսն է գալիս այստեղ, դիմավորենք։ Բարև ձեզ, պարոն Հովանես։ Բարև։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պատմության բոլոր մասնակիցները, Երանկյան եւ ամեն կողմը, բացի ձեզանից, այսօր առանց դիմակ է։ Դուք ինչի եք թաքցնում դեմքը։ Հետաքրքիր հարց է, բայց գներեք, կարող դրան չպատասխանեմ։ Հեռուստադիտողը եւ իհարկե ներկա գտնված եւ յուրաքանչյուր անձ կարող է ձեր չպատասխան չտալու դեպքում մտածել այն ամենը, ինչ կամենա, դուք այդպես եք ուզում։ Գտնամ այսպես մեջբերում անեմ, երևի ինձի կհասկանան, եթե մեր ժողովրդը իրոք քրիստոնյա ազգենք, ասվաշնչի մեջ ասում է, աջցեքը եթե մի բան է անում, ովես օգնություն, ծախը պիտի չիմանա, եկեք հասկանում փոխարարվենք։ Լավ, որքանով էր ձեր աջձեռքը օգնություն անում այն դեպքում, որով որ հասել եք դուք կիսաբաց լուսամուտներ։ Նախ սկսենք գումարից։ Առաջինը ինձ համար շատ հետաքրքիր է այս հրավերը, ես կյանքումս չէի մտածել, որ մի օր այս տեսակ վիճակի համար կհրավիրվեմ մի տեղ ու կնկարահանվեմ, սա ինձ համար զզաղելի է, բայց ինչ կվերապերի օգնության հասկացողությունը, հետևյալն է, սկսված է այսպես, պիտի խոսիմ այնպեսի մարդկանց մասին, որոնց միջամտությունը պիտի խնդրեմ, որ չիրականանան, բայց պիտի բացատրեմ ինչ ինչոց է, իմ հարազատները մեկը ունի ռեստորան կարաոկե, ուրեմն ինք ինձ ծանոթացուց այս ընտանիքի հետ, նրա համար որ իրենք որպես թե դրանց հետ քորձ են անում, գաբաց ռեստորանի հետ, և իմ օգնությունը խնդրեցին, ու ես իմ դվանախորս քորձի պարգավաճման համար ի վերջո չի մերժեցի, և այդպեսով եղավ մեր առաջին հանդիպումը, և ես օգնեցի այս մարդկանց առանց հասկանալու, թե ով ով ինչ է, քանի որ ինձ գերակրել էին դվանախորս, սա առաջին հերթին, երկրորդ հերթին, եկեք այդ մարդիկ ասելով մենք բացենք փակագծերը, որովհետև այս պատմության մեջ շատ մարդիկ կան, և շատ կարևոր է, թե ում հետ եք խոսել, ինչ եք խոսել և ում եք ինչ տվել։ Հա, ես առաջին ասում եմ, որտեղ ծանոթացել եմ այս մարդկանց, ծանոթացակ, ես փիլքից վեր եկած, ես մարդկանց այքեշատի մեջ դժվար որ ծանոթանայի, բայց քանի որ խնդիրը իմ հարազատն է, և իմ հարազատս իրենց առաջարկով նա ինձ թիմեց, և ես գնացի այդ առաջարկի օգնության այդ քայլին, այստեղից սկսեց բացումը։ Ում էր պետք օգնություն։
Տիկին Համեստին, տիկին իրենց այնտեղ 3 հոգի են։ Երրորդը ես էստեղ չեմ դեսնում։ Ես հիմա հələ երկրորդն է չեմ դեսնում։ Ես դեսնում եմ երրորդ անկողնային պարկածա պարոնով Համեստին։ Շատ ուրախ եմ։ Եվ դուք ասեք անձամբ ու՞մ եք տվել գումարը, անձամբ ու՞մ եք տվել։ Ուրեմն ասեմ, հստակ էլ լա։ Ուրեմն 3 անցիկ եղած են այստեղ։ Այսպես ինձ մոդիկացել են 2 հոգի, հետո 2 հոգի մի հոգին, որ դիգին էստեղ ներգայ Համեստին։ Երկրորդն ով է։ Չգիտեմ, Մարիա, Մարինե, մի հատ դարձյալ դիգին մներ, որ մի հատ երեխա ուներ։ Ում հետ է դիգին Համեստ, ում մասին է խոսում։ Դիգին Համեստ ավելի լավ իմանա։ Ում մասին է դիգին Համեստ։ Մերի։ Ո՞վ է։ Մերի, որ ինձ ճանոթացրել է իր հետ։ Ուրեմն, ով որ է այդ Մերին եւ ինչ է իրենց գավ իր հետ, ես այդ մարամասունը չգիտեմ։ Ես էլ եմ ասում, ինձ ժամա գետակրել իմ դեպքն ախվելս։ Ուրեմն գնացին կարևորին։ Վերջը ես դիգին Համեստի միասին գնացել ենք դիգին Սուսանայի մոտ։ Ես անցամ դիգին Սուսանային ասել եմ, անցամ։ Ասեմ, դուք գիտեք ինչ կարելի է ետում։ Ձեր բնակարանը այս խումարի դիմաց ոչ բան չարժե։ Կամ որ այստեղ ոչ բան չի գա, բնակարան չի գա այստեղ։ Հողադարածք է, որը որը գիսագարուց միան բադերը պատված նկարում եմ փաստաթղթերի մեջ, գալակ դեսնեք։ Հետևաբար հարցը բնակարանը չէ, հարցը մեր հայ ժողովրդի անբարձրանության խնդիրն է, շատ գներեք։ Ուրեմն, սկսեց այսպես, ես եթե ես մի օգնեմ, էլի օգնեմ, բայց որբեսի վերջավորության դվանը ախվերս քրքի ցավանքի դակ չգնա, ցերաս ամբետ դարասկա դրեք կրավի դակ, որ երևի մի քիչ բարդականություն կսկա, որ վերադարձեն գումարը։ Բան Հովանես, ինձ կասեք օգնությունը, ձեր դեպքում եթե դուք այդքան բարեգութ եք, ինչի պիտի ծառայեր, ձեզ ինչ է ներկայացվել, գումարը ինչի համար է օգտագործվել։ Ճիշտ ես գիտեմ, այս ժամանակ թեման հետեւյալն է, որ իրենք ուզում են քարոզեի մեջ աշխատանքը ավելի բարգավաճեցնեին, ես էլ թեման Այստեղից սկսեց փորոք բացությունը։ Այսինքն առողջական խնդիրներ որևէ մեկը չուներ, երեկամները բուժելու հարց չկա։ Դրանք վերջը մեջտեղ ելան։ Վերջը ասելով 2 տարի հետո ես իմացա, որ մեգուն աղջիկն է հիվանդ, մույսը հոգեկան է հիվանդ, մույսը չգիտեմ ինչով է հիվանդ։ Այախ վերջան վերջը երևաց դրանք։ Բա դուք ո՞նց եք առանց հետաքրքրվել ու տվել այդ գումարը։ Դուք երևի չեք լսում։ Ես իմ դվանի ախորից քորձի բարգավաճման համար խնդրում եմ շեշտեք, թե Հայաստանի Հանրապետությունում քանի հոգու եք նման ձևով օգնել։ Շատ գերեցի։ Մարզերով 3 հոգի որոնցել եմ գրագը։ Հա, 3-ի տունն էլ է ձվով վերցրել եք։ Ոչ մեկին տունը չեմ վերցրել, ասես խաղում։ Իսկ ուցե մարզերը շեշտենք։ Շեշտեք։ Երեկնաձորում։ Էդի որնա։ Դուք գիտեք։ Երեկնաձորում ի՞նչ ա եղել։ Ի՞նչ ես։ Եկեք ես ասեմ։ Ես Էսինչ տեղանքներ եք մատնանշում, ինչի համար։ Դուք կարող եք, այսինքն ես առայժմ փաստերով կներկայանամ, հիմա ոչ հիմա, բայց ես չեմ Եկեք ես բանան, ես աշխատեմ վազել այդ ամենի համար, ներեգություն։ Ասեք։ Ես ձեզ հետ հեռախոսով զրուցել եմ, մենք նույնիսկ այդ ժամանակ իրար չենք հասկացել։ Ճիշտ է։ Այսինքն հիմա հուշումս որ հասկանաս։ Ես ընդհանրապես չեմ էլ ուզում ձեզ հասկանամ։ Առաջինը։ Ինչի համար է խոսակցությունը։ Ինչի համար ես փաստեր ձերք կբերեմ։ Անկախ ամեն ինչից հնարավորությունը կերիքի թե չէ։ Ես գոքնեմ, որ դուք ձեզ բերեք։ Ի բնականաբար դուք չեք գրանցի այդ ամենը ձեր անունով։ Բնականաբար, բայց ես կաշխատեմ այդ ուղղությամբ, որովհետև ես գիտեմ ներեգություն, ես գիտեմ, որ դուք Հայաստանի Հանրապետությունում մի քանի մարզերում նմանատիպ թույլ օղակներից նման ձևով տներ եք արգրավել։ Պարոն Հովանես, դուք կարող եք չցավել։ Ես անձամբ ձեզ հետ հեռախոսով զրուցել եմ, անգամ ձեզանից խնդրում եմ, ձեզ ընդհատելու համար ներեգություն եմ խնդրում։ Դուք ինձ նման ձևով Աստված թող ձեզները, Աստված թող ձեզները։ Բոլորս էլ մեղք ենք գործում։ Դուք հավատացյալ եք։ Միանշանակ, դա դասկացի։ Լավ, միրոպե, միրոպե, դուք հավատացյալ եք, դուք Աստծո պատվիրաններն եք կատարում, փաստորեն բոլոր պատվիրանները կատարել եք այս անմեղսունակներին թողելով կրիսների մեջ։ Վայ կրիս։ Հա՞։ Լավ, եկեք sense բան։ Լավ, ինչի՞ լավ։ Միրոպե, միրոպե, ես հավատացյալների անունը մի հանեք, խնդրում եմ։ Պարոն Հովանես, դուք ձերք եք մեկնել օգնության այս ընտանիքին, ինչպես ներկայացրեցիք։ Որքան էր այդ մեկնած ձերքի մեջ դրված գումարը։ Գումարը 11000 ամերիկյան դոլար։ Ինչ։ 7000 11000 դոլար իր մեքենայի մեջ Արման Մուսուսանն ինձ հետ է ներել։ Եվ այսպես գրվել է փաստաթուղթ, չէ՞։ Դուք ստորագրել եք փաստաթղթի տակ։ Որքան եք դուք վերցրել գումար։ 7000 դոլար։ Կա փաստաթուղթ, որի համաձայն 11000 դոլար։ Որը ինքը 3.220.000 ա գրել, արդեն 1 միլիոն ա ավել։ Տոկոսը ներառյալ։ Դուք ստացական չունեք։ Պայմանագրի տակ, չէ՞։ Ինչի տակ։ Պայմանագրի տակ ստորագրած, այո։ Պայմանագրի տակ ստորագրել եք, որ այդքան գումար եք ստացել։
Փաստատված է բոլոր փաստաթղթերով եւ դատական 3 միլիոն 220000-ի տակ։ Հիմա դու կարող ես նույնիսկ ասել, որ ձեզ 1000 պայմանական միավոր են տվել, այսինքն դոլար, բայց խոսքը գնում է նրա մասին, մենք հիմք ենք վերցնում միայն թուղթը, որի տակ կա ձեր ստորագրությունը։ Իրական գործի հաշմը հարուցման մեջման որոշում, որ դուք դիմել եք դատախազություն, հստակ երևում է 3 միլիոն 220000 դրամի տակ ստորագրած փաստաթուղթ։ Դատարանում վճռի տակ երևում է 3 միլիոն 220000։ Ինչպե՞ս են այդ ստորագրությունները հայտնվել։ Եվ ինչպե՞ս է 11000-ը, լավ, 3 միլիոն 250000 դոլարը։ Այսօր պնդում եք, որ 22000, ի՞նչ 22000-ի մասն է խոսքը, հա։ Դա է շատ է տակ։ 22000 ինքնաուղ։ Վերավաճառում։ Քանի որ այս process-ը դեվելա 3 տարի ու ես համարյա, այս բոլոր պատմությունը, որ հիմա ես լսում եմ եւ արդեն զանազանալի է, ես եղել եմ քնորդը հաջորդապար, այսինքն այս մարդիկը ինալով իրենց անշուշտ, համբերելով ինալով իրենց խոստումների ժամանակագետին, անցավ դարիներ, վերջ-վերջո դատարանը եւ ոլտերապ աջուրդի վաճարկի, աջուրդը չսկսած քնահատվեց հադուկ հիմնարկի միջոցով, որ իրենք քնահատում են դարացները, 5 միլիոն մոտ 750000 դրամի չափով։ Ինձի հարգատիրը ասեց, ինչ կարաչարգես, ուզում ես դարացքը վերցնես, այս բացությունը մորնանք, ասի ես չեմ ուզում վերցնեմ, քան որ եթե ես ինքս վերցնեմ, պիտի գարձեմ, որ ես աշխատել եմ այդ ուղղությամբ, որ դարացքը վերցնեմ։ Ուրեմն հարգատիրը եւ որ դրեցին ըստ իրենց բարդականությունով աջուրդի դակ, երկու աջուրդից հետո արժեքը իջավ 2 միլիոն եւ մանրուկ։ Դեսնելով որ աջուրդը գնալով իջնում է եւ քնորդ չկա, ամենամոդի քնորդ իրենց հարևանն էր, որ 3000 դոլար վճարեց, ասի լավ, քանի որ դուք ոտնահարում եք բեդությունից ստացած ցել դարածքը եւ տկած ունեք ամեն ինչի վրա, ես ինձ աջուրդով քնորդ եմ, գնացի 2 միլիոն այս մանրուկով այդ տարածքը սեփականացի ազգից 1 տարի առաջ։ Եվ 1 տարի թողել եմ այս մարդկանց, որ ներսը փնակվեն։ Իմ նման դաժանը, իդելչո, որ մի հետո ինձ խնդրեց հարգատիրը, եթե դուք պիտի հանեք, դուք այլ ժամանակ չունեք, որոշում կայացրեք, քան որ դարին փոլորում է։ Ասի ինչ է պետք, ասի որ 3000 պիտի մուծեք, որովհետեւ մենք pedagogan օրենքով, այսինքն մի խոսքով խոսքի հետումա միլիցեք ներողություն, ոստիկանությունը, զուգահեռ հարգատիրը։ 3000-ը որ ուզեցին մի հարցալ գարամ ցեզ ներգրավեմ, ուրեմն հարց չէ, ներողություն, թեպքը 3000-ը համար զանգեցի ես հարազատներին մեկին դարձյալ, ասի որ իրենք թողերտան սիրահարժալ դուն վարցեն, ես 3000-ին առաջին 3000-ը գդարամատրեմ, թող դուն վարցեն, սիրահարժալ երտան ուր գուզեն նստեն, այդ դարածքը թող ազատեն, եթե ոչ ես բեդուճամ ասի պիտի կամ ազատեմ դարածքը։ 3000-ը նախատրեցի դալ իրանց, որ իրենք արդեն շարունակեն։ Բայց ցավոք դրանա չընտարացեցին, սա վերջին առաջարկը ծեր մարդկային, բայց հիմա մարդկային բան չի մնացել մեջս։ Ես բոլորի դասում եմ, ես չասեմ թքած ունեմ, այսօր 60% Հայաստանի ժողովուրդը խապելու բարմեդ է։ Հետևաբար եկեք մի քիչ ինձ մի բզեք, ուրեմն նրբություն հետևյալն է։ Ես դարձյալ 1 տարի հետո հարգատիրի եկավ, նորեն երդասարդ մոտեցավ իրենց առազատներեն, որ հիմա չի գա այստեղ։ Այդ երդասարդը սա, բարոնով ես քո մասին լսած եմ եւ ցեզ հարգում եմ, ասի ինչ ես առաջարկում անգեր, ասես գարաս մի քիչ համբերես, ասի ինչ ես առաջարկում, եթե ասի մինչեր 3 ամիս գրպելին 11000 դոլարը, ես դալիս եմ դարածքը, եթե չպերեցին անգիսը դու մեկը տողջի մոտի գանային։ Պարոն Հովանես, մի հարց եթե կարելի է, դուք 11000 դոլարը արդյունքում ինչպես վերակերպվեց 22000-ի կարճ խնդրեմ։ Այո, կարճը դուք մի խոսքով, ես իմ այլևս բարգ բան չունեմ, ես ասում եմ վաճառում եմ 50000 դոլարի, քնորդ ունեք, ցեզ համար դալիս եմ 22000-ին քայրով, վերցնում եք բարիկալու շեք, վերցնում ինձ խիղճ մարդություն չի բան չէ։ Եվս մեկ փոքրիկ դատար, որից հետո երկրի գլխավոր թոքշոուն շարունակում է այս թեմայի բացահայտումները։ Ով է մեր հաջորդ հյուրը, ինչ բացահայտումներ է նա անելու, ամենահետաքրքիրը իրականում դեռ առջևում է, հեռու չգնաք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, Եռանկյուն եւ դրա բոլոր սուր կողմերը այսօր մեզ մոտ։ Եվ ես առաջարկում եմ հենց հիմա եւս մեկ մասնակցի այդ զրուցելով, ունի իր տեսանկյունը այս ամենի վերաբերյալ, ինչ է պատմելու մեզ Այգեշատ գյուղապետ Ռոբերտ Հովսեփյանը։ Զանգ պարոն Հովսեփյանին։
Պարոն Հովսեփյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Հրաչ Մուրադյանն եմ, ձեզ անհանգստացնում եմ Կիսաբաց լուսամուտներից։ Հանգստացնում եմ։ Դուք այս պահին եթերում եք, ես կցանկանամ այն պատմության վերաբերյալ, որ այսօր մեզ մոտ քննարկման է դրված, մի քանի մանրամասներ ձեզանից լսել։ Ես իմ խնդրանքը ձեզ նորանում եմ, որ այս մարդը, որ եկել է արտասահմանից եկել է Հայաստանից, ինչ։ Այս մարդը տունը 6%-ով փողատվել Պողոսին, Պերոսի տունը վեքալել է իրան։ Որն է դրա ճիշտը։ Եկեք այսպես հասկանանք։ Ներեգություն, տիկին Համեստը, տիկին Սուսաննայից, ինչի համար է վերցնում տունը։ Ինչ որ խոսակցության մեջ Համեստն ասում է Սուսանին, որ եթե ուզում ես քո երեխը փոշակ ստանա, արի գնանք կատրագրելու ծրագրի ստացի։ Բայց այդ փոշակը վեկալում դառնում է արդեն իր տունն է զալոք դնում։ Նկատի ունեք, տիկին Համեստը խաբում է Սուսաննային։ Ահա բնական այն էլ ցած դուց գալի։ Ահա, եւ այսպես հենց գյուղապետից էինք մենք ստացել այդ ինֆորմացիան, որի մասին ես հիշատակում էի եթերի ամենասկզբում։ Հիմա մենք հնարավորություն ունեցանք դա ձեզանից լսելու։ Եւ այսպես պատմության շարունակությունը ինչ կերպ է լինում։ Ինչ տոկոսների մասին է խոսք գնում, որոնց մասին այստեղ խոսք չի գնում ընդհանրապես։ 3.200.000 Համեստը փող արակալու։ Այս մարդը այդ 3.200.000-ը սարկում է 20,000 դոլար։ Տոկոսները աճում։ Կամ դու եկել ես, պարոն, ես չգիտեմ անունը ինչա, այդ արտասահմանցու։ Արտասահմանցի չի, մեր ազգակիցն է, ինչի մասն է խոսքը։ Պարոն Հովանեսը Լիբանանից։ Ահա, չնայած արտասահմանցի։ Հիմա այ պարոն Հովանեսը որ եկել է այդ տունը վեկալելա։ Ու միաթել եկել էր գյուղի մեջ, երբ որ Սուսանին տնից անում էին։ Եկել էր գյուղի մեջ, մարաղ մտա ծաղրեցի պես կայնա քերուն այն էր, թե երբ պետք է տնից անեն որ գանցի։ Ուրեմն պարոն Հովանեսը չի ուզում ալնի, ուզում Հովանեսի պահպանելի։ Ես որտեղ գյուղապետ դուլ չեմ տա, որ Սուսանին տներից անեն։ Երբ որ մարդը ինքը չի հասկանում, ինչի մասին է կար գրել կարտալ չգիտի, ոնց կար այդ մարդու խապել ու համաձայնության գալով, որ այդ մարդը չի հասկանում։ Ես հարկում եմ իրեն որպես հարավախ կլված անձնավորություն եւ բադիվ եմ զգում, բայց ինչ կվերապերի, որ մեր ընկեր մի բան սխալ ալ դադավ, որպես արդասահմանցի եւ այլն եկած է առած է վերցուցած է, այդ թեմաները չեմ ուզում քննարկեմ, բայց ուզեմ մի բան ասեմ, ես շնորհակալ եմ, որ ինքը որ ասեց, ոչ մեկը չի կարա այդ բան մեջ մտնի, ես հիմա մտած եմ այդ դունը, այդ դունը վերցված է, երեկի դեր եկացված չէ, եւ եթե որ եկած էին ոսկանությունը եւ հարգատիրը, որպեսի հանեին, թող ինքը ներկա գտնվել եւ պաշտպաներ աշ մարդկանց, եթե ինքը իրոք իր քյուղացին է, համակյուղացին է, պաշտպանող է, բայց մի բան ան հիշացնեմ, վկայական եթե նայեք իմ անունով է, ապա մի դարի ես իր համակյուղացին եմ, թող ինքն էլ բարդաժանաշին ինձ էլ պաշտպանի, եթե շատ արդածելն է բարանգլուբոն, թող ինքը դա գումարները, ես միակ Էջմիածնի սուրբը չեմ։ Լսեցի, բայց իրան հատ կամացակա, ես ինքն կնդամ փող չեմ տալի, ոչ թե քեստան, որ դու խախի տունը հետ տաս։ Մեկ երկրորդը, ումը ցավակցում եմ ձեր կնոջը։ Ոչ թե գնա քասիպից եկա, խոմ դու գիտես, որ այդ քասիպն է փողը չի կերե։ Ամեսա եկալ է քեզնից, դու էլ գնա ամեսից ուզի, դու խոմ գիտես, որ այդ քասիպները հիվանդները քո փողը չեն կերե։ Ամեսա կերե, չէ՞։ Պրոստը քասիպների տունը, պրոստը տակ չի գիտեմ ոնց, եկեն գնա կուտերը։ Վատնից գակ, բայց իրականությունն ասեմ, սուտ է այդ վկայությունը, որ Սուսանան փող չի վերցրել։ Սուսանան փողի, չգիտեմ, ինչպես դիսվերեն, բայց Սուսանան փողը ինձանից ինքն է վերցրել։ Ես ձերով դվել եմ իրան, ու զգուշացրել եմ, եւ ինք ինձի ոտոդած խնձորներ հյուրասիրեց, ինձ համար կարևոր չէ, ոտոդած դեկերնից ավադա հավաքած, ես այդ բոլորը ընդունել եմ, ու զգուշացրել եմ իրան, գիտես ինչ կարելի ես ետում, դունդ կգործընծես, եթե չի փակվեք այս գումարը։ Ես քննական է ձեր տված գումարի դիմաց այդ խնձորները ворթոթած կմնեն, անկախ նրանից, որ այդ կինը ընդհանրապես հյուրասիրել է ձեզ, բայց ինչի համար եք տվել դուք Սուսանի ընտանիքին տեսնելով հանդերձ։ Ինչի համար եք տվել։ Ներեգություն, ես առաջարկում եմ գյուղապետին, եթե ավելացնելու բան ունի, ավելացնի եւ մենք նրան հրաժեշտ տանք։ Պարոն Հովսեփյան։ Հրաշ ջան, իմ ավելացնելն է նայա, որ ես Սուսանային եթե ինքը փող ատել է, ինքը Սուսանային փող չի տվել։ Դրամա որ դուք Սուսանային լսեք, Սուսանան ձեզ կասի։ Սուսանան ներկայացավ, այդ փողը տվածելա Համեստի երերի։ Ինչ վերաբերում է, ինքը լավ գիտի, որ Սուսանին որ փողը տա, Սուսանը չի կարա այդ փողը նրան հետ տա։ Ավելի լավ է տամ թող հետ չտա, բայց տները ծոմնա ինձի։ Էս ամբողջը։ Իդեպ գյուղապետի մոտ էլ է նշվել, որ տոկոսով է այդ գումարը։ Պարոն Հովանեսն է։ Շնորհակալ եմ պարոն Հովսեփյանից, հիշեցնեմ, մեզ հետ ուղի հեռախոսակապի մեջ էր Այգեշատ գյուղի գյուղապետ Ռոբերտ Հովսեփյանը։ Լավ, եթե կարելի է հասկանանք եւս մեկ բան, հա տիկին Համես, դուք շատ համեստ եք այն ըստել։ Կարծես այս պատմության հետ ամենա ոչ ուղիղ առնչությունը դուք ունեք։ Ամբողջը ձեր պատճառով է։
Ինչի ձեր տունը չէիք դնում, ինչի Սուսաննայի տունը։ Չունեիք սեփականից։ Իսկ ուրիշ բարեկամի տուն։ Ինչի Սուսաննայինը, չէ՞, որ ուրիշ բարեկամի տուն։ Ինչի Սուսաննայի տունը։ Այդ ժամանակ իրանք մեր տունն էին, խոսակցությունը, որ գնում էր հիվանդանոցի մասին, Սուսանն ինքն էլ ասեց, ես սիրով սրտանց կտամ, ասի, ես առնելու հույս ունեի, գիտեի, որ ինձ պարտք են, տալու են։ Որքան են պարտք։ 2,400,000, 800,000 պարտք էին։ Հիմա էլ են պարտք։ Հիմա էլ պարտք են, այո։ Այսինքն դուք կարող եք այդ գումարը վերցնել, ստանալ եւ։ Ես չեմ կարող վերցնեմ այդ աղջկան այդ գումարը։ Չի տալիս, չունի, չի տալիս։ Հա, ձեզ չեն տալիս, դուք էլ չեք տալիս։ Չէ, ես չեմ հրաժարվում, ես պարտավորվում եմ տալու։ Դրա համար ես ժամանակ առ ժամանակ խնդրում էի, իրան ասում էի՝ մի հանի դուրս, թող մնան, ես կտամ այդ փողը։ Ճիշտ է, հիմա չունեմ, հիմա։ Հիմա էլ եք պարտավորվում։ Հիմա էլ եմ պարտավորվում։ Երբ կտաք։ Ժամանակ տա ինձ, ժամանակ, մի տարի, չգիտեմ, մի ամիս։ Իսկ ինչ ձեր։ Չէ, ներեգություն, ո՞նց եք փոխադուցելու, եթե դուք չունեք միջոցներ։ Հիմա իմ աղջիկը դրսում է, որ հիվանդ է, աշխատում է։ Ահագին ժամանակ պարապ էր, բայց հիմա աշխատում է։ Իդեպ այդ գումարի մասին հարցնել ձեզ, գումարը, որ իրեն պարտք են, պարոն Գյուղապետն էլ գիտի, որովհետև անմիջապես ինքն էլ է զրուցել, ինչքան իմ իմանալով, խոսել է այդ կնոջ հետ, ով իրենց գումարը պարտք, այդ ժամանակ Համեստի աղջկան նույնիսկ ինքն է ճանապարել եւ զանգարել այդ կնոջը, այդ օրվա համար պիտի 600,000 դրամ վերադարձնեին, բայց չգիտեմ հետո վերադարձ։ Պարոն Հովանես, դուք դեռ պնդում եք, որ գումարը տոկոսով տրված չի եղել։ Ոչ երբևից է։ Եվս մեկ անգամ ինձ թվում է մեզանից որևէ մեկը այնուամենայնիվ չհասկացավ, թե 11,000-ը ինչպես վերակերպեց, ճիշտ երկու անգամ ավելի։ Նախ 7,000-ը ինչպես դարձավ 11,000։ Չունեմ։ Ես հիմա դունը վաճառում եմ։ Ընդամենը տան գինն եք ասում։ Այո։ Ներեգություն։ Ներեգություն, մենք միասին հեռախոսազրույց ենք ունեցել, պարոն Հովանես, դուք ինձ ասել եք, ես դեռ պիտի հաշվարկ անեմ։ Դա դատական process-ից հետո։ Իսկ դա, ասենք, ես չեմ հասկանում, դատական process-ից առաջ դուք չեք իմանում ձեր ծախսերը ինչքան է կազմում, որ դուք այդ ժամանակ եք իմանում, չէ՞։ Այսքան կամ ունեք որևիցե կտրոն, որ դուք մուծումներ եք արել։ Ունեք նմանատիպ փաստաթղթեր։ Շատ գնել եք, դուք բանել եք բանջում, որ դա ինչի է դակտում։ Ոչ չի հետակում, եթե ես միտեղ գրե, ես էլ պարտադրում եմ, որ ես էլ ասում եմ, որ դուք չեք մուծել այդ գումարը, ես էլ վերադարձրել եմ ձեր 22,000 դոլարը։ Ինչ ուզում եք գրակ ասեք։ Ես հիմա դուք էլ ինչ ուզում եք ասել։ Ես հիմա ասում եմ, ես բնակարանի իմ սեփականությունն է։ Ոչ, պարոն Հովանես, ներեգություն, դուք ուղակի Հայաստանով մեկ փնտրում եք այսպիսի թույլ օղակներին ուղակի։ Տողցեր ցանկությամբ։ Հաստատելու համար ասեք ինչեր ունեք Հայաստանի մեջ։ Միրոպե, ասեք ինչեր ունեք Հայաստանում։ Ոնց է տվել, եթե ճարվում ենք։ Ինչեր ունեք Հայաստանում, ներկայացեք խնդրում եմ։ Ու ինչ գնով եք ձեռք բերել այդքանը։ Խնդիր չկա։ Մենք հարգում ենք, դուք Հայաստան եք գալի, լավ եք անում, համեցեք, ձեզ ոչ մեկ էստեղից չի վտարում, բայց ոչ թե եկեք նորմատիպ հիվանդներից եղածը կերեք։ Կոպիտ ասած, ներեգություն եմ խնդրում արտահայտության համար զուտ եթերի։ Շատ շնորհակալ եմ, որ դուք շատ համեստ եք։ Ես համեստ էս պահին չեմ կարող լինել։ Ինչի ձեր հորաքրոշ տղաներ, որ այդ գումարը առանց որևիցի մի բանի տվեցիք, որ այդ կարաոկեն սարքի։ Այս անմեղսունակը կարաոկեի բարի աշխատող է, հա՞։ Ինչ ստի ծառաբաներ եք ասում։ Ես ուզում եմ սկսեցիք ուրիշ թեմաներ քննարկել։ Բայց ի՞նչ անեմ, այս թեման է, ի՞նչ թեմա քննարկել։ Ես դա չպատասխանեմ, բայց ի՞նչ պատասխանեք։ Նախ նստել եք դիմակով, որ Հայաստանում չտեսնեն նմանատիպ հայ նորից հայցեր չներկայացվեն, հա՞։ Եդի դուրսը ցած գծածածվում։ Պետք է դուրսը բացատրում եք, այստեղ բացատրեք, դուրսը ես եմ կարող ձեզ շատ բան բացատրել։ Մի փորձեք վիրավորել ինձ։ Ուրեմն եկեք միաձուք։ Դուք ինձ շատ վիրավորել եք հերախոսով խոսելով։ Դուք, այո, դուք, ես ձեզ խնդրեցի, պարոն Հովանես, դուք Սուտաստան եք, ասում եմ, եթե Համեստի հետ կապված խնդիրներ ունեք, դուք ոչ մի բարոյական իրավունք չունեք։ Դուք հերախոսա խոսակցունել եմ ես գրա։ Ուրախ կլամ լսելու։ Կարամ միացնեմ ու ձեր բառը հաթաթ, նույնիսկ դուք։ Հենց հիմա։ Ներեգություն, նույնիսկ պահիտակ 3 րոպեանոց է դա ամեն մի գրանցված հեռախոսազրույցը անջատվում է, միանում է, ես մի ընթացք անջատվել էր, չէի հասկացել։ Պարոն Հովանեսը շեշտում է, որ ինքը Սիրիայից հարազատներ ունի եկող, որտեղ պիտի բնակվեն։ Եթե դուք հեռախոսազրույցների մասին եք խոսում, ներեգություն, հեռախոսազրույցներից եք խոսում, հենց հիմա այս հնարավորությունն ունեմ ձեր ուշադրությանը ներկայացնելու Տիկին Համեստի եւ պարոն Հովանեսի հեռախոսազրույցից հատված։ Խնդրեմ, լսենք։ Ուղղակի ես քեզանից խնդրում եմ, որ մինչեւ ամսի 20-ը ամենաուշը, դու ինձ ասեցիր 2 ամիս հետո իմ փողը կտաս, բայց մինչեւ ամսի 20-ը ես քո փողը կտամ։ Թող այդ նոֆարը գնան իրանց տան մեջ, այդ եթիմները մեղք են, ես չես խնդրում եմ։ Ինչ չարսկը, ես բանը, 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 ես բանը,
ես բանին ասել եմ Արային, ապսան շատ տված ունի շատին, որ միջեր պետ բաներավ եղավ, եթե չեղավ, ալիգի մորձեք, հիմա մենք ինչու է զատել, ինչու մատեղով։ Հիմա չէ, քեզ ոչ կմորանամ, որ ես քեզ փող եմ բար, դու ասեցիր երկու ամիս հետո դու այդ փողը տուր ինձ։ Հովհանես, դու ինձանից 17,000 փող ես ուզում, ես քեզ խնդրում եմ, ես քեզ հիմա սուպերից առաջարա։ Ինչ? Ես կողոլեցիր չեմ ասել։ Ոչ չես ասել, 15-16 ասեցի հլ 1000 դոլար էլ, որ մուծել էիր, հետ էլ ասիր Ինչպես հասկացաք, բացի ձեր հեռախոսազրույցից, նաև լսեցինք ձեր հեռախոսազրույցից հետո։ Սա որպես ապացույց էիք դուք ներկայացրել, ես ուզում եմ հասկանամ, ինչն էր այդքան արտառոց այս ծայնագրության մեջ։ Գումարը, եթե պարոն Հովանեսը գումարը տվել է, ասենք, իր ասած չափականակը, հա 11,000 դոլար։ Ինքն ասում է, ես դեռ հաշվարկ չեմ արել։ Եթե ինքը ոչ մի որևիցե պետական մուծումներ չի արել, կտրոններ չունի, մի խոսքով, այ եւ այլն եւ այլը եւ այլն, այնտեղ ներկայացրել է 13,000 դոլար։ Թղթաբանության մեջ, չգիտեմ, ձեռագրով գրված է 13,000 պարտքը։ Անկապ թվեր են, որոնք չես կարող հասկանաս։ Հիմա վերջնական այդ գումարի չափը ինչքան է, պարոն Հովանես, ինչքան է գումարի չափը։ Անձը ճիշտ ասում, ինքը արդեն դարձել է գույքի սեփականատեր։ Նա կարա իր գույքը վաճարի եւ 20,000-ով եւ 40,000-ով։ Դարձել է սեփականատեր։ Հիմա դարձել է նախքան դառնալը ի՞նչ է կատարվել։ Դադական նիստերում արդեն պետք էր Տիկին Հասմիկը իր որպես հարձած սրտացավ մոտենար դատական աճաններում պայքարել, որպիսի այս աշճանին չհասնեիք։ Իրավաբանորեն այսօրվա պահին ոչ մի օգնություն մենք չենք կարողանում ցուցաբերենք։ Տոկոսը չի հաստատված, նույնիսկ դատախազությունը գործը կարճել է, որովհետև չի հաստատել տոկոսով տալու փաստը։ Կարճել է քրեական գործը, քրեական դատավարության օրենսգրքի 35-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով։ Այսինքն դո փող տվող փողարուի գործողության մեջ բացակայում է հանցակազմ գործողության մեջ ոչ դուք բողոքարկել եք ոչ դադարանում եք փորձել պայքարել տվելա տոկոսով ես որ նոր դիմել էի լավ վերցնենք տոկոսով կոնկրետ ինչի եք այս մարդկանց իմանալով իրանց վիճակը շատ բարդ վիճակա երկու կողդել մեղավոր եք բարոյական տեսանկյունից տեսնելով այս մարդկանց վիճակը ոնց եք տանում կնքում պայմանագիր ոնց եք իրան ձեռից փող վերցնում մենք բարոյական կողմի իրավաբանականը թողնենք կողքի մենք բոլորս է գիտենք որ իրավաբանորեն էլ թողել եք մարդու նույնիսկ Տիկին Համեստը ես չէ փորձել փաստաբան տարամադրության մեջ զարմացած եմ Տիկին Համեստ միայն ձեզանից որ բացի այնից որ այս ամենը արել եք հիմա շատ համեստ նստած սպասում եք թե ով ինչ պիտի ասի Տիկին Մայնեն ավելի բարձր է գոռում ու փորձում պայքարել ձեր առած իրավունքները խախտելու եւ մնացածի մասին։ Բայց դուք համեստ եք նույնիսկ մեկնաբանություններ չեք անում ու կիսով չափել պատմեք պատմությունը, խնդրեմ։ Ես մի բան ավելացնեմ, այս պատմությունը վերնագրված է Երանքյուն, բայց կարելի է նույնիսկ բուրգ անվանել, քանի որ կողմեն իսկապես ավելի շատ են, բայց ամեն դեպքում այս բուրգի թեկուս ամենաբերևի գագաթում Տիկին Համեստ
հենց անձամբ դուք եք գտնվում, քանի որ այս ամբողջ պատմության մեղավորը ես չեմ ուզում հիմա լինել դատողի կարգավիճակում, բայց իմ կարծիքով այստեղ ամենամեղավորը դուք եք։ Դուք պետք է լավատեղյակ լինելով այդ ընտանիքի վիճակը նաև, դուք փորձեք այլ միջոցներ, եթե ձեզ գումարը պետք, կամ ամեն դեպքում այդ գումարը վերցրել եք անկախ նրանից տոկոսով եք վերցրել, թե պարտքով եք վերցրել, դուք պարտավոր պետք է լինեք վերադարձնել։ Եթե տոկոսով եք վերցրել, այդ հարցը կարծում եմ դուք դիմել եք ոստիկանություն, եթե չեմ սխալվում։ Այդ հարցը նաև ոստիկանության կողմից վերջնական պատասխանով կարծեմ նյութերով մերժվել է քրեական գործի հարուցումը, այսինքն դուք պետք է նաև այդ հանգամանքը ապացուցեք, որ դուք տոկոսով գումար եք վերցրել։ Ես կասեի, բոլորն էլ մեղավոր են այս պատմության մեջ եւ բոլորն էլ տուժել են, այսպես ասած։ Պարոն Հովանեսը հաստատ համոզված եմ այդ գումարի համար չէր, այսինքն այդ գումարը չէր առնի հաստատ այդ տունը այդ գումարի դիմաց, էլի։ Կոմնատուժվել իհարկե, ինչ ասեմ, ձեր տունը գրավեք դնում ձեր հորաքրոջը, դուք էլ համոզված չլինելով, որ կվերադարձնի արդյոք այդ գումարը, թե ոչ, դե հորաքույնն էլ հիմնական մեղավոր կողմն է։ Պարոն Հակոբյան։ Պարոն Հովանեսը սկզբից ի սկզբանե խոսեց քրիստոնեությունից եւ խաբեությունից, իբր թե խաբում են ամբողջ ազգով եւ այլ չեմ ուզում այդքան մարանամ այս թեմայով, այո։ Բայց եւ այնպես հարց ունեմ պարոն Հովանեսին։ Պարոն Հովանես, դուք որ գումար եք տալի պարտկով, պարտկով գումար եք տալի օգնության համար, դուք ճանաչում եք այդ ընտանիքին, անձնական, ընկերական, բարեկամական ինչ որ շփումներ եղելա, կապ եղելա, որպես կանոն օգնությունը պարտկով գումար տալիս են ճանաչած մարդուն, հարազատին, ընկերոջը, գյուղապետը նույնիսկ իր կնոջը չի տալիս անձնավորությանը, այո, եթե չի լսեցի, ումը որ պատրաստ են բարեկամական առումով օգնելու, դուք ճանաչել եք այդ ընտանիքին։ Ասում եմ ոչ։ Ասում եք ոչ, շնորհակալություն։ Փաստորեն դուք օգնության կարգով պարտկով գումար եք տվել, այսինքն դուք ունեիք գումար եւ հնարավորություն ունեիք պարտկով գումարներ տալու։ Շատ հանգիստ։ Կարծում եմ տվյալ պատմության մեջ կողմերը փաստացի կնքել են այլ գործարք, սակայն ներկայացնում են այլ գործարք։ Պետք է նաև դուժող կողմը պաշտպանվեր դատական կարգով, վիճարկեր պայմանները։ Ամենակարևորը ով է դուժող կողմը այստեղ։ Դե բնականաբար ինձ համար դեռ հարց է, անկեղծ ասած։ Այս պահի դրությամբ կոնկրետ ով որ մնացել է փողոցում, պարտ տվողը իր գումարը ստացել է բնեղենով, պետք է դիմեին դատական պաշտպանության, վիճարկեին պայմանագրեր, ոնց հասկացա խնամակալության հարց կա, անգործունակ ճանաչված անձ կա, որը ստորագրել է, որի փոխարեն գույքը օտարվել է, այդ փաստաթղթերը ուղղակի պետք է ծանոթանալ մարամասն, եւ նաեւ քրեական գործի նյութերով կարծում եմ կարելի էր պարզել իրական թաքնված գործարքի ելքը։ Շատ լավ, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ, Մարիանա։ Նախ կուզենայի անդրադառնալ քիչ առաջ ներկայացված հեռախոսային զրույցի ձայնագրությանը, որտեղ նշվեց մայր գումար արտահայտությունը եւ պարոն Հովանեսը հաստատեց, չնայած այն հանգամանքին, որ նա հաղորդման ընթացքում անդրադառնում էր, որ դա տոկոսով գումար չի եղել, այլ եղել է միանվագ տրված գումար, որը ուղղակի մի միավորով պետք է վերադարձվեր։ Նախ սա հակասական է։ Երկրորդը, ձեր արտահայտությունը, հայաստանցիների 60%-ը խաբեբաներ են։ Ես շատ ցավագին եմ մոտենում այն հանգամանքներին եւ այն դեպքերին, երբ որ սփյուռքահայ մեր շատ սիրելի բարեկամները գալով Հայաստան վատաբանում են իմ հայաստանյան բնակիչներին, հայրենակիցներին, եւ սա չեմ ուզում վահանդուրժել։ Եվ ձեր մոտեցման հետ կտրականապես դեմ եմ։ Երկրորդ, նշվում է, որ 7000 դոլար է տրվել, այնտեղ նշվել է 3,220,000։ Եթե մենք հաշվարկենք ձեր ասած տոկոսները, որոնք դուք եք նշում, որ ինչքան տոկոսով է տրվել, ստացվում է, որ 6 ամսվա ընթացքում 7000 դոլար, եթե 2008 թվականի դրությամբ մոտավորապես կազմեր փոխարժեքը 400 դրամ եւ ոչ ավել 1 դոլարի, լավ, վերցնենք այդպես, ուրեմն գումարային, եթե մաթեմատիկորեն զուտ հաշվում են, կանգնում է մոտավորապես 3,220,000։ Այսինքն, ի սկզբանե 7000 դոլար դրանք գումարվել են տոկոսները, որոնք կանխատեսում էր վերցնել, եւ դա եղել է 3,220,000 դրամ։ Ուղղակի ես կարծում եմ, որ քրեական համապատասխան գործ հարուցելու համար ներկայացված դիմումը եղել է ոչ այնքան
իրավաբանորեն ուժեղ եւ գրագետ եւ չեն կծվել համապատասխան ապացույցներ։ Այստեղ ելք տեսնում եք այս պատմության մեջ։ Ես չգիտեմ ինչու, ես ելք տեսնում եմ յուրաքանչյուր հարցում։ Ես որովհետեւ ինձ հետաքրքիր են ոչ թե մեղավորությունները, ես հիմա չեմ ուզի, իհարկե տեսնում եմ շատ մեծ մեղտիկին համեստի մոտ, բայց ինձ դա չի որպես իրավաբան հետաքրքիր, ինձ հետաքրքիր է ընդհանուր խճանկարում ելքի ուղղությունը։ Ելքը այստեղ անհնար է, ուղղակի որպես մարդկային էլ մոտենալով տիկին համեստի հետ կապված, նա ասաց, որ աղջիկս գումարները վաստակում հիմա կարող են վերադարձնել, իսկ ինձ հետաքրքիր է այս ժամանակահատվածում ինչքան գումար է տրամադրել կոնկրետ այս տուժած ընտանիքին։ Եվ բացի այդ, այստեղ Արմանը փաստորեն անգործունակ է ճանաչված դատարանով եւ նրա խնամակալը հանդիսանում մայրը, մինչդեռ փոխառության պայմանագիրը կնքվել է անգործունակ ճանաչված անձի հետ։ Մասնագիտության բերումով կեղծ եւ անկեղծ զրույցը շատ լավ տարբերում եմ եւ շատ քիչ հավանականություն կա, որ ես սխալվեմ։ Դրա համար ես պետքա սկսեմ այսպիսի մի զրույց։ Նախ եւ առաջ երթին տիկին Համեստը վերցրել է իր աղջիկա համար եւ որպես մայր հասկանալի է։ Միանշանակ գիտեմ, որ տիկին Համեստի բարեկամները ինչ որ չափով օգտվել են այդ գումարից եւ դա պարզ է։ Այնպես որ չի կարելի ասել, որ ոչինչ չգիտե։ Նշանակություն չունի իմ համար, դա ինչ որ շահ են հետապնդել եւ դա հասկանալի է, հա։ Ես հասկանում եմ Մարինեի դերը եւ դա նույնպես կեցեք, որ ինչ որ չափով ուզում եք ձեր, ասենք, բարի կամքով օգնություն ցուցաբերել։ Դուք սովորեք ուրիշ կարգ ու կանոնի, բայց մեզ կարող են երջանկացնել միայն այն գումարները, որոնք թելադրված են բնական լուրջ աշխատանքի հետևանքով։ Ես չեմ ասում պետքա 10 քրտին թափել եւ փող աշխատել։ Ձեր տարբերակը նույնպես տարբերակ է, բայց մի ստեք, որ դուք այդ գումարը տոկոսով չեք տպել, հատկապես որ օրենք ինչ որ չափով դա թույլ է տալիս, եւ վերցրեք մարդկանցից միայն այն, ինչ որ նրանք կարող են տալ։ Մարդկանց մի դարձ ծրեք հանցագործ։ Հիմա այս մարտի գնան ու թալանեն, որ բերեն ձեր ուզած գումար, դուք չեք կարողանալու երջանկանալ այդ գումարով դուք։ Ես ձեզ ուզում եմ տեսնեմ ազնիվ մարտ։ Ես հասկանում եմ, որ դուք կոչ եք անում Աստծո անունից։ Ինքներդ մեկ անգամ հասկացեք, մեզ կերջանկացնի միայն այն գումարը, որը մենք վերցնում ենք այնտեղ, որ նա կա, մարդուն խեղդելով, սպանելով, սննկացնելով, ստորացնելով, մենք այդ գումարից չենք երջանկացնի։ Կիսաբաց լուսամուտները անպայման հետևողական կլինի այս հարցին, եւ ես հուսով եմ, որ ձեզանից ամեն մեկը կկարողանա ընդունի իր մեղքի եւ պարտքի զգացողությունը նաեւ օրենքի սահմաններում։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնում եմ այն մասին, որպեսզի ուշադիր լինեք այն ամենին, ինչ ինքներդ անում եւ դրա տակ որպես քաղաքացի ստորագրում եք։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Հայկական հեռուստաեթերի TV1 Talk Show-ն այսօր էլ ավարտում է իր աշխատանքը եթերում։ Եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք անենք դա միասին։ Կիսաբաց լուսամուտներից ներս։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք։ Ցտեսություն։